Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի գարնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, եւ Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոստրախ Արմենիա ընկերության հզորով անուն ներքո։ Տիկնայք եւ պարոնայք, այս պահի դրությամբ գարնանային եթերաշրջանի եզրափակիչ խաղի հավակնորդ առայժմ չունենք։ Այսօր երրորդ մրցութային խաղն է, եւ ես խաղի եմ հրավիրում Աննա Դանելյանի թիմին։ Բանասեր Եվա Մախմուրյան, մաշկաբան Հովանես Հովանիսյան, ծրագրավորող Լևոն Պետրոսյան։ Տնտեսագետ Հայկազ Մելքումյան, քաղաքագետ Տիգրան Մուղնեցյան և թիմի ավակ հանրային կապերի մասնագետ Աննա Դանելյան։ Աննա Դանելյանի թիմի դեմ այսօր կխաղան Միսակ Մարկոսյանը, Տատյանա Զդոբնովան, Նունե Գալստյանը, Սուպեր Բլից, Սամվել Հովակիմյանը, Դավիթ Մանոյանը, Վահե Հարությունյանը, Բլից, Ասիա Աղեկյանը, Իրինա Բալասյանը, Անահիտ Ղազարյանը, Արմինե Գևորգյանը և հարց Յունի Բանկից. Ինչ, որտեղ երբ գարնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո։ Աննա։ Այո։ Թիմը բավականին փոփոխվել է։ Բավականին։ Ինչ սպասումներ ունեք այս եթերաշրջանից։ Շատ լավ, առաջին հերթին հաղթել այս խաղը, հետո արդեն մտածել ապագայի մասին։ Ինչպես միշտ, այս հարցում ոչ մի բան չի փոփոխվել։ Երբեք։ Հաջողություն եմ մաղթում թիմին։ Շնորհակալ ենք շատ։ Կարծեք թե հաջող սկսվեց։ Գոնե Սուպեր Բլիցը անցավ։ Ձեր դեմ խաղում է Սամվել Հովակիմյանը, երաժիշտ Երևանից։ Անգլիացի Ուիլյամ Քեքստոնը ծերության տարիներին այլևս չէր կարողանում աշխատել այնպես, ինչպես նախկինում։ Նա պնդում էր, որ իր ձեռքը հոգնել է և թուլացել, իսկ աչքերը խամրել են և մթագնել։ Ուշադրություն հարցը. Իր ժամանակի որ նորամուծությունից է ստիպված եղել օգտվել Ուիլյամ Քեքստոնը, այդպիսով դառնալով առաջինը ամբողջ Մեծ Բրիտանիայում։ Ժամանակ. Պարտիտուրա, ասենք դիրիժորը։ Մոտավոր word վերագիտություն։ Լուսանկարիչ, ցանրը, լուսանկարիչ ցանրը ա եղել ֆոտո։ Շտատիվ։ Կարա պարտիտուրա լինի ինչ-որ։ Ձերքերը դժվար է, ինչ նորամուծություն չէ։ Նկարիչ կարա լինի, օպերատորա, ժորտ, ձերով նկարում էր, դարել է ֆոտոգրաֆ։ Առաջի բան ֆոտոգրաֆ, առաջի ֆոտոգրաֆ, առաջի ֆոտոգրաֆն է դարել։ Հաջողություն է դարել։ Քան նշում որ անգլիացիա է տեղական։ Ինչ արդյունքի թվեր կապած երաժիշտ ա եղել, բայց նվագել ու նայել։ Ձերքն ա օգնել եւ աչքը մատտեսնել։ Երաժիշտ, երաժիշտ նորամուծություն չկա։ Ավաշը սուբտիտրեր։ Անպայման չի կապ ունենա։ Սուբտիտրեր են եղել։ Սուբտիտրեր։ Ուղղակի փոփոխություն է կապված կամ նորամուծություն։ ՀՏՊ-ի չգիտեմ սկսել են։ Հերախոսի հետ կապված, ինչո՞ մետր պոեզում աշխատե բանա եղել, ինչո՞ գիտեմ։ Բրո ֆանարշիկա եղել, ինչ որ էլեկտրական լամպերն են։ Արեստի հետ կապված ինչ կարա։ Ժամանակ, Աննա։ Կպատասխանի Հովանեսը։ Լսում ենք ձեզ, պարոն Հովանեսյան։ Մենք կարծում ենք, որ այս մարդը հանդիսացել է առաջին լուսանկարիչը Անգլիայում, Մեծ Բրիտանիայում առաջին լուսանկարիչը։ Ուշադրություն
ճիշտ պատասխանը։ Պարոն Ովանեսյան։ Այո։ Իսկ եթե նշված լիներ, որ 15-րդ դարում ա դա եղել, դուք ինչ կպատասխանեիք։ Կմտածենք թիմով։ Չկարողանալով շարունակել ձեռքով արտագրել եւ վաճառել գրքերը, տեքստանը դիմեց մի նորամուծության, որը երկու տասնամյակ առաջ ստեղծել էր Յոհան Գուտենբերգը. 1470-ականներին Ուիլյամ Քեքստոնը Լոնդոնում հիմնեց Բրիտանիայում առաջին տպագրատունը։ 1-0 հոգուտ հեռուստադիտողների Սամվել Հովակիմյանը բերում է առաջին միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Ինչ որտեղ երբ կանանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը։ Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոզգոստրախ Արմենիա ընկերություն։ Հեռուստադիտողների և գիտակների գերարակ կապն ապահովում է Թիմ Տելեկոմ Արմենիա ընկերությունը։ Խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը։ Մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակին, անվանի բժիշկ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, պրոֆեսոր Արմեն Չարչյանը նվիրում է Դավիթ Գասպարյանի ոսկե շղթա հայքնարերգության ընտրանի աշխատությունը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62-150 հասցեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Աննա, այո։ Գիտեմ, որ համագործակցել եք տպագրական տների հետ և գրքեր եք թարգմանել։ Թարգմանում։ Շարունակում եք թարգմանել։ Ինչպես կգնահատեք գրատպության որակը և պահանջարկը մեր օրերում Հայաստանում։ Ես ինչպես բոլոր ոլորտներում երբեմն մակերեսային ու ցածրակարգ բովանդակություն ունեցող գործերը ավելի թեթև ու արագ են վաճառվում մարքեթինգի շնորհիվ։ Ես կուզեի, որ այն գրքերը, որ կոնկրետ ես եմ թարգմանում, գեղարվեստական գրականությունը ավելի շատ վաճառվեր այսօրը։ Համաձայն եմ ձեզ հետ, Աննա, անգամ չեմ կարող ոչինչ ասել։ Ինչպես նաև մասնագիտական լուրջ գրականությունը, ես դրանք ավելացնեի։ Ուղղակի դա ավելի շատ աշխատանք է տանում, ինչը միշտ երկրորդական դերում է։ Ձեր դեմ խաղում է Արմինե Գևորգյանը, մանկավարժ Երևանից։ Պատմում են, որ մի անգամ միջազգային ավտոսրահում ցուցադրվել է բացառիկ հնարավորություններով օժտված ռուսական ամենագնացը։ Մեքենան գրեթե ուղիղ անկյան տակ հաղթահարել է բլուրը, նույն անկյան տակ իջել մյուս կողմից, կարողացել է անցնել մի ճանապարհ, ուր գծված են եղել հսկայական քարեր, մտել է ճահճի մեջ և կարողացել է դուրս գալ այնտեղից։ Հանդիսատեսը հիացմունքով է արձագանքել և միայն ճապոնացիներն են հեգնանքով արտաբերել։ Ինչ ասես, որ չեն հնարի ռուսները, միայն թե ուշադրություն հարցը, շարունակեք ճապոնացիների խոսքերը, ժամանակ։ Նորմալ ճանապարհ սարք։ Ճանապարհ սարք։ Իսկ որ դիզայնը թաքցնեն, ենք ով ված դիզայնը ունեցել։ Նորմալ կամ ուղիղ չէ քշեն, կամ ինչ-որ կասեն։ Մեզ լավը լինում, մեզից լավը սարքեն։ Մեզ սարքածը կերծեն, ասենք ինչ-որ իրանց ոստավորձել են, չէ։ Զինվորական ձեզ սարքածը չխեն։ Զինվորական է։ Ճանապարհից բացի հարցի հետ խաղում է զինվորական տանկի օրինակ։ Անկյանտակի շումը ճահի ինչ ասես, էլի տարբեր։ Չգիտեմ, բուսկա դևուշկայի զուգուվա։ Իրանց համար խնդիր է ստեղծել։ Իրանց լուծան խնդիրը ոչ թե բարձակվել, գերավեն աշխարհը ես։ Իրանց համար խնդիր ստեղծեն, հա։ Հետևանքները լուծան ոչ թե խնդիր։ Ինչ ասես, չեն անի։ Ինչ ասես, չեն անի։ Չէ, պետք է ներքին ուստականը պետք է սկսի։ Հեշտ ճանապարհով չգնան, չգիտեմ։ Շեղվեն քշանավոր։ Իսկ ճապոնացիներ ժող։ Դա մեքենա շուտ է։ Դե ես մտած ամեն ինչ կարգ կանոնով է, որ պետքա որ դրա վրա բանան սաճանը։ Լևոն։ Ճանապարհը սակելու է։ Ժամանակ, ով է պատասխանում, Աննա։ Պատասխանի Լևոն Պետրոսյանը։
Լսում ենք ձեզ, պարոն Պետրոսյան։ Մենք կարծում ենք, որ ճապոնացիները ասել են, որ ռուսները ամեն ինչ կանեն, միայն թե նորմալ ճանապարհներ կամ լավ վիճակում գտնվող ճանապարհներ սարքեն։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Հանդիսատեսը հիացմունքով է արձագանքել և միայն ճապոնացիներն են հեգնանքով արտաբերել։ Ինչ ասես, որ չեն հնարի ռուսները, միայն թե ճանապարհներ չկառուցեն։ Մեկ-մեկ Լևոն Պետրոսյանը հավասարեցնում է խաղի հաշիվը, իսկ ես ուզում եմ ասել, որ մեր դահլիճում ներկա է PMI Science ընկերության հաղորդակցության գործադիր Ալբերտ Պետրոսյանը։ Բարի երեկո, պարոն Պետրոսյան։ Բարի երեկո, պարոն Պետրոսյան։ Ապագա հիմնադրամը PMI Science-ի աջակցությամբ հիանալի աշխատանք է կատարում բարեգործության ոլորտում։ Այն է, աջակցություն է տրամադրում հարյուրավոր ընտանիքների, ովքեր հայտնվել են ֆինանսապես դժվար և անապահով պայմաններում։ Մենք արդեն իսկ տեսել ենք այդ ծրագրի արդյունքները։ Ինչ նախաձեռնություններ կան նախատեսված ապագայի համար։ Այս տարի նույնպես ապագա հիմնադրամը Ֆիլիպ Մորիս Արմենիայի հետ համագործակցում է և 20-25 ընտանիքների օգնում Շիրակի, Գեղարքունիքի և Կոթայքի մարզերում։ Ընտանիքներին տրվելու է հնարավորություն ստեղծել իրենց ճագարաբուծական ֆերմաները, տրվելու են ճագարները, ճագարաբները և այլ պարագաներ կենդանիներին պահելու համար։ Դրանից բացի նաև տրվելու է մասնագիտական խորհրդարձություն 1 տարի երկարությամբ։ Դիմել ծրագրին կարող են 2-ից ավել երեխա ունեցող ընտանիքներ, զինհաշմանդամ ունեցող ընտանիքներ, սոցիալապես անապահով ընտանիքներ, բայց իհարկե ընտանիքներ, որոնք աշխատելու ցանկություն ունեն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, ես կարծում եմ, որ ամենակարևորը հենց դա է, աշխատելու ցանկություն, այսինքն պատկերավոր ասած, ոչ թե պետք է ձուկը տալ, այլ կարթը, հնարավորություն տալ, որ մարդիկ կարողանան իրենց աշխատանքով հայթայթեն իրենց հացը։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով։ Երևան, Եղվարդի խճուղի 1, Արմենիա հեռուստատեսություն, ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին, կամ info@pyart.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև 3w.tvy.am կայքի միջոցով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը և ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Վալչոկի քամինը։ Բլից։ 3 հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Կորոնավիրուսի համավարակի ժամանակ, երբ արգելված էր հանդիսատեսների մուտքը մարզադաշտեր, Իսպանիայի Լա Լիգայում հանդես եկող Վիլյարեալի ղեկավարությունն առաջարկեց թիմի երկրպագուներին ակումբի էլեկտրոնային փոստի հասցեին ուղարկել իրենց լուսանկարները։ Ամատունի Կիրակոսյանը Մայիսյան գյուղից հետաքրքրվում է, ինչ նպատակ էր հետապնդում Վիլյարեալի ղեկավարությունը։ Ժամանակ։ Ասում են ընտրիկի և ընտրաների կպցնում։ Ներկայությունը ապահովել, բայց մինչև ժամանակը չի ասում, մի ասել, ուրիշ մանկարա լինի, բլից պետք է առաջինը տաղանկաց, ով է պատասխանում։ Իսկ կարող է մանեկեններ են դրել, դեմքերին կպցրել են դրանց։ Վիզուալ տպավորություն եմ խաղել, որ տրիբունաներում կո պատասխանում։ Ժամանակ։ Հայկասն է պատասխանում։ Լսում ենք Հայկաս։ Երկրպագուների նկարները խոշորացնում էին, տպում են և տեղադրում են մարզադաշտերում, որպեսզի իմիտացիա ստեղծի, որ այնտեղ հանդիսատեսի արկա։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Վիլյարեալի աշխատակիցները, ուշադրություն էկրանին։ Լուսանկարները վերածեցին թղթե մանեկենների, որոնք Վիլյարեալի տնային խաղերի ժամանակ տեղադրվում էին մարզադաշտում, ստեղծելով երկրպագուների ներկայության տպավորություն։ Առաջին հարցին դուք ճիշտ պատասխանեցիք, ուշադրություն, երկրորդ հարցը։ Արմեն Գրիգորյանը Երևանից հարցնում է, ինչի հիմնական ձևերն են ցուցադրված ուշադրություն էկրանին այս նկարում։
Ուլիա, Բաների սքեյթեր են բորդերը, որ բաների վրա գնում են։ Նիժա, սքեյթբորդ, սնոուբորդ, բայց հա իսպաներ են ժո։ Ալիքների վրա որ գնում են, սերֆինգի են բաների, դասկաների, սերֆինգի դասկաների ձևերն են։ Իսկ անունները ինչ կապ ունեն։ Ժամանակ։ Ձև։ Կպատասխանի Հովանեսը։ Լսում ենք ձեզ, Հովանես։ Մենք կարծում ենք, որ սա սերֆինգի այդ տախտակներն են ամեն ալիքի համար համապատասխանից։ Հասկանալի է։ Տորպեդո, բուրգ, նույնիսկ նախագահական։ Ընդամենը մի հուշում չկար։ Օրինակ Չերչիլյան։ Այս ամենը սիգարի հիմնական կաղապարներն են։ Արմեն Գրիգորյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Վիկնայիք և պարունայիք, դալիչում ներկա է թիմ տելեկոմ Արմենիա ընկերության կոմերցիոն տնորեն Կարեն Շաբոյանը։ Բարի երեկո, պարոն Շաբոյան։ Բարի երեկո, պարոն աղորդաբար։ Պարոն Շաբոյան, վերջերս գործարկել եք ձեր նոր հեռուստատեսային պորտալը։ Ինչ նորամուծություններ և առավելություններ ունի այն։ Պարոն աղորդավար, մեր նոր պորտալով ինչպես հնարոր է դիտել Վիլերեալի խաղերը, ինչպես այս խաղը, այնպես էլ շատ հետաքրքիր բովանդակություն, արդեն 4 կա որակով բովանդակություն, ինչպես նաև մենք ունենք լավ տեսադարան, որտեղ հնարավոր է նայել բոլոր լավ ֆիլմերը, և բջջային հավելված, որով թե iOS թե Android, որով ինչպես նաև կարող է օգտվել հեռուստատեսային ծառայություններից սեփական հեռախոսի վրա։ Այսինքն թարմացված TV պորտալ թե հեռախոսի վրա, թե տանը հեռուստացույցում։ Շնորհակալություն, պարոն Շաբոյան։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր խաղի լավագույն դիտակին Team Telecom Armenia ընկերությունը նվիրում է Cosmo 4 պատետի 4 ամսյա բաժանորդագրություն։ Շարունակում ենք խաղը, 4-րդ խաղափուլ։ Հայկաս, այո։ Ֆուտբոլ սիրում եք։ Այո, սիրում եմ։ Իսպանական Լա Լիգայի խաղերը։ Այո։ Որ ալիքով եք դիտում։ Սովորաբար համացանցով եմ դիտում։ Համացանցով եք դիտում։ Դե, ինչպես տեսակ, պարոն Շաբոյանն ասաց, որ կարող եք արդեն այո, Team Telecom-ի պորտալով էլ դիտել։ Իսկ ո՞ր թիմի երկրպագու եք։ Մանկուց մինչև հիմա Մադրիդի Ռեալի։ Մադրիդի Ռեալի։ Բայց հիմա գիտեք, արդեն կարծեք թե այդ թեժ վեճերը, որը վերջին 15 տարիների ընթացքում ընթանում էին Ռեալ թե Բարսելոնա, այս վերջին 2 տարին կարծեք թե ակտուալ չեն, սուպեր բլից։ Եվ թիմերն են մի փոքր ավելի թուլացել, և թիմերի խորհրդանիշերը այլևս ակումբում չեն։ Երեք հարց, որից յուրաքանչյուրին պատասխանելու համար դիտակին տրվում է 20 վայրկյան ժամանակ։ Աննա, ով է մնում սեղանի շուրջ։ Մենք հաջողություն ենք մաղթում, և այն։ Որպեսի թիմը վաստակի մեկ միավոր, Տիկին Մախմուրյանը պետք է պատասխանի բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Արարատ Եգանյանը Կողբ գյուղից խնդրում է ձեզ ավարտել Իսրայելի նախկին վարչապետ Գոլդա Մեյրի միտքը։ Մենք իսրայելցիներս չենք ընդունում Մովսեսին։ Նա մեզ 40 տարի պտտել է անապատով, որպեսի բերի մերձավոր արևելքի միակ վայրը, որտեղ չկա ժամանակ։ Ժամանակ, Եվա։ Որտեղ չկա նավթ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Իսրայելի նախկին վարչապետ Գոլդա Մեյրը մի առիթով ասել է. «Մենք իսրայելցիներս չենք ընդունում Մովսեսին։ Նա մեզ 40 տարի պտտել է անապատով,
որպեսի բերի մերձավոր արևելքի միակ վայրը, որտեղ չկա նավթ։ Առաջին հարցին դուք ճիշտ պատասխանեցիք։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Սուեզի ջրանցքի կառուցման ժամանակ կենսական այդ բեռը սկզբնական շրջանում տեղափոխել են 1600 ուղտեր։ Սակայն այնուհետև բանվորները կառուցել են մի փոքրիկ ջրանցք, որի օգնությամբ նրանց հաջողվել է հեշտացնել այդ բեռի տեղափոխումը։ Սևակ Բաղդասարյանը Մոսկվայից հարցնում է. Ինչ բեռեր դա։ Ժամանակ։ Ճշտնասած, ուրիշ միտք չունեմ, բացի խմելու ջրից։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այդ բեռն իհարկե խմելու ջուրն էր, Եվա։ Ուղտերը ջուր էին հասցնում ջրանցքը կառուցողներին։ Վճռորոշ, երրորդ հարցը։ Լուսինե Մկրտչյանը Երևանից խնդրում է ձեզ պատասխանել. Ինչ նպատակով էր ՉԾԽ-ի Միխայել Բոտվինիկը կնոջ Գայանեի խորհրդով մարզումային պարտիաների ժամանակ բարձր միացնում ռադիո կողքին էլ վառվող ծխախոտով մոխրաման դնում։ Ժամանակ, Եվա։ Ինձ թվում է, ուղղակի ինչ-որ դժվար պայմաններ էր ստեղծում իր համար, որ խաղի ժամանակ, ասենք, կարողա իր հակառակորդը ծխեր, որ ինքը պատրաստվեր դրան ու խաղի ժամանակ ավելի հեշտ լիներ իրան։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Իմանալով, որ մրցաշարի դահլիճը ծխով է պատվելու և աղմկոտ է լինելու, ՉԾԽ-ի Միխայել Բոտվինիկը մրցումներին նախապատրաստվելու նպատակով մարզումային պարտիաների ժամանակ բարձր միացնում էր ռադիոն, կողքին էլ վառված ծխախոտով մոխրաման էր դնում։ Այդ ժամանակ արդեն մրցաշարերի ընթացքում Բոտվինիկին այլևս ոչինչ չէր կարող անհանգստացնել կամ շփոթեցնել։ Դուք հաղթեցիք սուպեր բլիցում, Եվա։ 2-2 Եվա Մախմուրյանը միայնակ բերում է երկրորդ միավորը իր թիմին և հավասարեցնում հաշիվը։ Տիկնայք և պարոնայք, մեր դահլիճում ներկա է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր դոկտոր պրոֆեսոր Արմեն Չարչյանը։ Բարի երեկո, պարոն Չարչյան, մեզ ողջունում ենք ձեզ մեր դահլիճում։ Պարոն Չարչյան, շնորհակալություն, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ հաճելի է ձեզ տեսնել մեր դահլիճում։ Շնորհակալ եմ ես ինձ։ Պարոն Չարչյան, այո, առաջին անգամ եք խաղին։ Այո, առաջին անգամ եմ խաղին։ Իսկ ընդհանրապես ինչ որտեղ երբ խաղերին հետևում եք հեռուստատեսությամբ։ Այո, համարյա միշտ, երբ որ ժամանակ է լինում, և շատ շնորհակալ եմ, որ ձեր հաղորդումները հեռարձակվում են ուշ, ավելի ուշ, երբ որ ես հնարավորություն եմ ունենում տեսնել։ Պարոն Չարչյան, իսկ կարող եք նշել տարբերությունը հեռուստացույցով դիտելու և դահլիճում գտնվելու։ Թերևս միակ տարբերությունը նա է, որ հեռուստացույցով դիտելու ժամանակ մենք ավելի սահմանափակված չենք մեր գործողություններում, իսկ այստեղ ուղղակի խիստ կարգապահություն պետք է պաշտպանել։ Թերևս դա չենք կարող ենթադրենք։ Դե պարոն Չարչյան, հասկացեք, հեռուստացույցով որ ուզենաք էլ հուշել, միևնույնա թիմը չի տեսնի։ Այո, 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 եմ դա։ Այստեղ էլ օրինակ հարցեր կար, որ կարելի էր հուշել։ Կարելի էր հուշել, ինչև է։
Եվ ասեմ, որ իմ ակնկալիքները շատ ավելի քիչ էին այն աուրայից, այդ մթնոլորտից, այդ ինչ որ այստեղ կա, այստեղ մտքի տարժեստվո, մտքի հաղթարշավ է, գիտելիքի հաղթարշավ է այստեղ։ Եվ մի բան էլ ասեմ, թերևս ես ձեր հարցին ամենավերջում կպատասխանեմ, բայց այս պահին հիշեմ ռեմարկին, որ արդեն անցել է անորոշության հմայքը, բայց դեռևս գիտակցության հմայքը չի եկել այս պահին ինձ մոտ։ Խաղի վերջում կլինի։ Շնորհակալություն, պարոն Չարչյան։ Շնորհակալ եմ, պարոն Արաքյան։ Շարունակում ենք խաղը, 5-րդ խաղափուլ։ Ուշադրություն, ինչ որտեղ երբ գարնանային եթերաշրջանի եզրափակիչ խաղում կշնորվի գլխավոր մրցանակը, մարմարե արձիվը։ Եթե եզրափակիչ խաղում հաղթեն գիտակները, ապա գլխավոր մրցանակը, ինչպես նաև Unibank-ի կողմից սահմանված 300,000 դրամ դրամական պարգևը կստանա այդ թիմի լավագույն գիտակը։ Իսկ եթե եզրափակիչ խաղում հաղթեն հեռուստադիտողները, ապա մարմարե արձիվն ու դրամական պարգևը կստանա լավագույն հարցի հեղինակը։ Անահիտ Ղազարյան, ձեր դեմ խաղում է Անահիտ Ղազարյանը, թոշակառու Երևանից, ուշադրություն, սև արկղ։ Այն, ինչ գտնվում է սև արկղում, համարվում է երկարակեցության աղբյուր։ Սովետական ժամանակաշրջանում Անդրկովկասից Ֆրանսիա արտագաղթած մարդկանցից շատերը զբաղվել են դրա պատրաստմամբ ու վաճառքով և նպաստել են դրա պահանջարկի մեծացմանը։ Ֆրանսիական հայտնի ընկերություններից մեկը դեռ 1977 թվականին իր գովազդային հոլովակում ցուցադրել է Կովկասցի 100-ամյա տղամարդկանց, նշելով, որ հենց դրա շնորհիվ են Կովկասում շատերը 100 տարուց երկար ապրում։ Ուշադրություն, հարցը. Ինչ է սև արկղում։ Հանքային ջուր։ Հենց տղամարդիկ ասում են, յոգուրտ կամ մածուր։ Տղամարդիկ ասում են, էլի տղամարդիկ։ Շատ բան չի, միջի բանի արծով չի մածում։ Այսօր կատնամթեր։ Հանքային ջուր չի գլխարկում։ Յոգուրտի տիպի ինչ-որ բան կա։ Սա պիտի ուտենք կամ խմենք։ Երկարակեցության աղբյուր։ Կովկասից Ֆրանսիային գնացել, պահանջարկ ընդեղ մեծացել, երկարակեցության աղբյուր։ Գովազդեն, գովազդեն, բաղանց աբսուրդ է, դա ոչ ոմինա կամ ինչ-որ ուրիշ բան է։ Չլսեցի, որ կոնկրետ մի տարբերակի հակվեմ, դրա համար մենք փորձերին որոշել ենք, որ նման պարագայում ես կտամ պատասխանը Տիգրանին Մողնեցյան։ Լսում ենք ձեզ, պարոն Մողնեցյան։ Ենթադրենք երևի հանքային ջուր այնտեղ։ Հանքային ջուր։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Մողնեցյան, ձեզ թվում է, որ օրինակ ֆրանսիական Պերիեն անցյալ տարի, հա, կեսերից է իհայտ եկել Ֆրանսիայում։ Ես այդ հարցի շուրջ չեմ մտածել, ճիշտ է։ Սև արկղում բացենք այն մածուն է, որը Եվրոպայում հայտնի է յոգուրտ անունով։ Կովկասի տղամարդկանց իր գովազդում ներկայացրել է հանրահայտ Դանոն ընկերությունը։ 3-2 հոգուտ հեռուստադիտողների Անահիտ Ղազարյանը բերում է 3-րդ միավորը և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Unibank-ից։ Շարունակում ենք խաղը, 6-րդ խաղափուլ։
Աննա։ Այո։ Իսկ կատնամթերք օգտագործում եք։ Շատ մեծ ծավալներով։ Մածուն մածուն մասնավորապես։ Մածունի կամ յոգուրտի մասին ինչպես չհիշեցիք, թե սեղանի շուրջ հճեց այդ տարբերակը։ Եվան ասել էր տարբերակը, բայց մի տեսակ հավասարության նշան կա այդ մի քանի տարբերակի միջև, դրա համար անցնենք առաջ։ Դե ամենայն դեպս հանքային ջուր եւ մածուն այնուամենայնիվ Կովկասի հետ ավելի շատ մի դեպք է պատահել պարոն հաղորդավար, տատիկը Սովեստոնուհի է ու հայամոլ, այսպես ասած, նացիոնալիստ հայ։ Ինքը գնացել էր Տալինի շուկա եւ վերացիների հետ կռիվ էր արել, որ վերացական մածուն չի լինում, լինում է մենակ հայկական մածուն։ Յունիբանկ։ Հունգարացի գրող Պետեր Էստերազի սրամիտ դիտարկման համաձայն, իսկական ջենտլմենը երբեք չի նայում դրա աջ կողմին։ Ուշադրություն հարցը։ Ինչի մասին է խոսքը։ Հաշվի, ասենք որ հաշվի վերջում։ Մենյուի մեջ գումարին, մենյուի գումարին չի նայում։ Փողին չի նայում։ Զախ բանի աչ կողմին ինչ որ ասենք բարախա։ Իր աչ կողմին չի նայում։ Մենյուի նորմալա փողին չի նայում։ Լավնա մենյու մենյուի հետ կարողանալ։ Ունի։ Ինչ հա դրդուր են բացում ավտոմեքենայի փողոցն անցնելուց աչքին։ Իսկ նայի որ սենց թենես կապ չունի իր համար այդ կարևորա թե չէ էլի։ Բայց պետքա չնայի որ ջենտլմեն են նկա։ Չէ, կգուցք։ Ձախ կողմը կարևոր է։ Անձնագրի մեջ նկարի տարիքին։ Ես ջենտլմեն եմ։ Հունգարացի դժվար արտիստ։ Պարոն հաղորդավար։ Լսում եմ ձեզ, Աննա։ Մենք պատասխանենք, որովհետև թիմը կանգնել է մի տարբերակի վրա, որը սովորաբար ըստ փորձի ճիշտ է լինում, կպատասխանի ով է ասել կպատասխանի։ Կպատասխանի Այկազ։ Լսում ենք ձեզ, պարոն Մելքումյան։ Մենք մտածում ենք, որ իսկական ջենտլմենը չի նայում մենյուի աջ կողմում, այսինքն նայում է միայն ճաշատեսակների անվանումները եւ չի նայում գները։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պետեր Էստերազին պնդում էր, որ իսկական ջենտլմենը երբեք չի նայում ճաշացանկի մենյուի աջ կողմին, որտեղ հիմնականում նշված են գները։ 3-3։ Տիգրանը, եթե չեմ շփոթվում, ասեց հաշվի սկզբից, հետո հաշվից արդեն Հայկազը դուրս եկավ մենյուի վրա։ Այդքան էլ իսկական ջենտլմեն։ Տիգնայ եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է Յունիբանկի ինքը մենակ աչինան է։ Մանրածախ բիզնեսի զարգացման եւ վաճառքների գծով տնորեն Գուրգեն Ղուկասյանը։ Բարի երեկո, պարոն Ղուկասյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Հաճելի է ձեզ կրկին անգամ տեսնել այս դալիճում, պարոն Ղուկասյան։ Ինչ տպավորություն է թողնում այսօր ձեր վրա խաղը։ Շնորհակալում, ինձ էլ հաճելի է գտնվել խաղին եւ ասեմ, որ կրկնակի հաճելի է նմանատիպ ընթացք ունեցող խաղին, հետաքրքիր ընթացք ունեցող խաղին։ Մաղթում եմ մեր գիտակներին հաջողություն, մեզ բոլորիս էլ ինտելեկտուալ հագեցած շարունակություն։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, շարունակում ենք խաղը 7-րդ խաղափուլ։ Հայկաս։ Այո։ Իսկ դուք նայում եք մենյուի աջ կողմին։ Երբեմն այո։ Տիգրանը ասեց ինձ մի հարցրեք, ես ջենտլմեն չեմ։ Օրինակ, իսկ դուք։ Ես երբեմն, երբեմն։ Երբեմն նայում եք, հասկանալի է։ Իսկ երբ չեք նայում։ Այո, երբեմն։ Ես չեմ ընտրում։ Երբ դուք չեք ընտրում, թե երբ դուք չեք վճարում։ Երկու դեպքում էլ ընդունելի տարբերակ է։ Ձեր դեմ խաղում է Վահե Հարությունյանը։ Շինարար Երևանից։ Մոտ 300 տարի առաջ
իսպանացիներն իրենց հարավ ամերիկյան գաղթօջախներում հայտնաբերելով նոր մետաղ, այն արհամարաբար անվանեցին փոքր արծաթ։ Երբ այդ մետաղը հայտնվեց Եվրոպայում, գիտնականները երկար ժամանակ չէին կարողանում այն մշակելու և օգտագործելու ուղիներ գտնել։ Այդ մետաղն իր առաջին արժանի կիրառությունը ստացավ 18-րդ դարի վերջին Ֆրանսիայում։ Ուշադրություն հարցը. ինչ մետաղ էր դա և ինչ նպատակով այն կիրառեցին Ֆրանսիայում ժամանակ։ Ո՞վ է պատասխանում, Աննա։ Աննա։ Երևի Տիգրանը Մուղնեցյան։ Տիգրանը Մուղնեցյան։ Եկեք փորձենք մետաղը դա պլատինն է։ Իսկ ինչ նպատակով կիրառեցին այն Ֆրանսիայում։ Լավ, եկեք ասենք ալյումինն է։ Ալյումինն է։ Իսկ ինչ նպատակով այն կիրառեցին։ Սպասք։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Նիկողոսյան, ես տեսա, որ դուք չհամաձայնվեցիք թիմի հետ, այսինքն դուք ունեք այլ տարբերակ։ Այլ տարբերակ չի, եւ այ ասածը ճիշտ է, մեր մոտ 3-ից մոտ 4-ից մոտ էլ այդ վերսիան չէ։ Եվ ի՞նչ նպատակն է, նպատակն էլ ի տարբերություն արծաթի նա չի օքսիդանում։ Եվ զարդերը։ Խոսքը պլատինի մասին է, այդ մետաղն իր առաջին արժանի կիրառությունը ստացավ 18-րդ դարի վերջին Ֆրանսիայում, մասնավորապես չապ ու կշռի Փարիզյան պալատում, այն կիրառվեց որպես կիլոգրամի և մետրի էտալոն։ 4-3 հոգու հեռուստադիտողների Վահե Հարությունյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Տիկնայիկ և պարոնայիկ, մեր դալիճում ներկա է Ռոզգոստրախ Արմենիա ընկերության մարքետինգային հաղորդակցությունների դեպարտամենտի ղեկավար Էմա Մաժարովան։ Բարի երեկո, Տիկին Մաժարովա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Մաժարովա, իսկ ինչը պետք է ապահովագրել։ Պետք է ապահովագրել այն ամեն ինչը, ինչը թանկ է ձեզ համար և ինչի կորուստը կարող է բերել ծանր հետևանքների։ Իմ տեսանկյունից առաջին հերթին դա իհարկե առողջությունն է։ Առողջությունն է։ Կարծում եմ, դրա կարիքը արդեն Հայաստանում շատ վաղուց կա, դրա մասին խոսում են, բայց այդպես էլ պարտադիր առողջական ապահովագրության առայժմ չենք եկել։ Ոչ, բայց ցանկացած մարդ ունի հնարավորություն այսօր էլ գնալ և ապահովագրվել։ Հասկանալի է, շնորհակալություն Տիկին Մաժարովա։ Ինչ կցանկանաք հեռուստադիտողներին և գիտակներին, Տիկին Մաժարովա։ Գիտակներին և հեռուստադիտողներին առողջություն և հաջողություն, հույսով եմ գիտակները խաղը կհաղթեն։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը, 8-րդ խաղափուլ։
Տրադիցիան պետք է օտրենք էլի։ Եվան շատ ճիշտ դուրս եկավ ու ասեց գրեթե համոզված էր որ պլատինիումն է, բայց Եվա ինձ թվաց հենց ասեցի պլատինիումն է։ Ես գիտեի որ պլատինը նշանակում է ինչ որ փոքր արծաթ կամ ինչ որ այդպես չոր մի բան։ Հասկանալի է, պարզապես չհիշեցիք, կարծում եմ դրա մասին էլ գիտեք որ հա Փարիզի այդ պալատում բոլոր էտալոնները պլատինից են։ Ասած չէ հիշում։ Դա դպրոցում երևի թե բոլորս անցնում ենք, հա ինչ որ։ Ես շատ վաղուց եմ սովորել դպրոցում։ Ես էլ Եվա։ Ես էլ։ Ձեր դեմ խաղում է Իրինա Բալասյանը, մենեջեր Երևանից։ Ամբողջ կյանքի ընթացքում մարդը ձգտում է այն շտկել, հասցնել կատարելության։ Սակայն համաձայն մի ասացվածքի, երբեմն ավելի արժեքավոր է այն ընդհանրապես չօգտագործել։ Ուշադրություն հարցը. Ինչի մասին է խոսքը։ Մեկ րոպեից փորձեք հիշել այդ ասացվածքը։ Շորի մաս։ Վստահություն չօգտագործել։ Ձեռնոց նետ։ Անունը Վալքը։ Սելի Մալչանյանը։ Ապացուցնա։ Լրացնա։ Մեկ րոպեից որ ասեց, հավելա ուշու։ Լավ։ Այսինքն խոսքը ոչ է, ասացել սատարելա գործել խոսքը։ Խոսքը դիեջ այսինքն։ Փոխարարի մի տարում սախքյան կդրել ինչ որ դրա։ Իսկ այն երբեմն չորապ խոսքը խոսքը ոչ թե լրացնա։ Խոսքը չես օգտագործել, լրացնա դառնում, ասացվածքը բռնում ասաց։ Լրացնա ոչ միշտ տարբերակ ինչ որ թանկարժեք ոչ ինչ կա, չգիտեմ։ Ձեռնոցով դու ելեն անում պատիվ օգտագործի ինչ անվանազեկ է։ Մատերիալ բանյութակ։ Իր արտաքինը։ Արտաքինը, հա, ինչ որ վիզիտ կարտի դի անունը, հա, ասենք։ Ինչն եմ փորձում շտկել ու հասկանալ։ Ձեռագի։ Ձեռագի։ Չօգտագործել մի քիչ մատնակ չեն մատնակ։ Չօգտագործել կոշիկները չեն մատնակ։ Ստորագրեցու կարա չօգտագործես, ձգտես վերջին ոսկե ոսկե հալյո։ Չէ, խոսքը մտել։ Պաշտպանական։ Ժամանակ կպատասխանի Եվան։ Լսում ենք ձեզ, Եվա։ Հարցի ձևակերպումը կկրկնեք։ Ինչի մասին է խոսքը։ Փորձեք հիշել այդ ասացվածքը։ Մենք կարծում ենք խոսքը լրության մասին է եւ խոսքի մասին, իսկ ասացվածքն է լրությունը ոսկի է, խոսքը արծաթ։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մնացածի մասին կլռենք։ Մարդն իր ամբողջ կյանքում ձգտում է շտկել եւ կատարելագործել իր լեզուն ու խոսքը, սակայն երբեմն ավելի արժեքավոր է ընդհանրապես այն չօգտագործել, չէ՞ որ ասում են լռությունը ոսկի է։ Շորշորս։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 9-րդ խաղափուլ։ Երկու արդեն ամենը բլից չկա, սուպեր բլից չկա։ Բանը, գոնը թասը լա։ Իդեմ ասեմ, որ մեր թիմերի համար, խաղացող թիմերի համար հատկապես այդ ասացվածքը չի գործում, որովհետև եթե չքննարկեք, հաստատ այդ լրությունը ոսկի չի դառնա։ Այս դեպքում քննարկումն է ոսկի մեր խաղում։ Ես կասեի քննարկումը մարմար է մեր խաղում։ Հետո արծվից եթե գանք։ Դե, տարվանը ոսկի է, Աննա։ Այո։ Ես երբեք չեմ ասել տարվա ֆինալ ես հետ։ Հուսամ ես տարի կիմանեք։ Ձեր դեմ խաղում է Ասիա Աղեկյանը, քիմիկոս Երևանից։ Միջնադարում սպիտակ հովվաշները մեծ մասսայականություն էին վայելում հովիվների շրջանում։ Բայց հետո նրանց ճաշակն աստիճանաբար փոխվեց, եւ այսօր հիմնականում հանդիպում են մուգ գույնի հովվաշներ։ Ուշադրություն հարցը. Ինչի հետ է կապված այդ փոփոխությունը։
air pollution գնում էին վայրանում են ու ինչ է գայլերի հետ էին բանան իսկ գայլերը շանգորում էին սպիտակի քշերի մախեն գայլերի հետ խաչասերվում էին իսկ կարող է բալալիոթի ապտելի լինի իսկ հիմա այնվախ ակնոց չկա հիմա ակնոց կա ու կարող են նկատել գլոբալ հետո չի ասում միշտadays հետո չի ասում հիմա Չնիմա առաջ սպիտակ ոչխարներն էին, տակ ոչխարներն էին գնացում։ Բայց ես հետ է կապված երեխեք։ Գույնասեն ոչխար ավելի թանկ է։ Սպիտակ բանը ավելի գնահատվում էր միջնադարում, ասենք շորերը։ Մասսեն ոչխար ավելի գնահատվում Որևէ քննարկում չլսեմ այդ դեպքում։ Կրկնում եմ միայն ձեզ համար, Եվա։ Միջնադարում սպիտակ հովվաշները մեծ մասսայականություն էին վայելում հովիվների շրջանում։ Բայց հետո նրանց ճաշակն աստիճանաբար փոխվեց, եւ այսօր հիմնականում հանդիպում են մուգ գույնի հովվաշներ։ Ինչի հետ է կապված այդ փոփոխությունը։ Ես համոզված չեմ, բայց փորձեմ պատասխանել այսպես։ Ոչխարների մեջ, այսինքն հովաշները օգտագործում են ոչխարներին ոչխարների պաշտպանելու համար, ոչխարները միջնադարում ավելի շատ գնահատվում են սև գույնի ոչխարները կամ իսկ հովաշունը պիտի լիներ սպիտակ գույնի, հետո ճաշակը փոխվեց, այսինքն ավելի շատ գնահատվեց սպիտակ ոչխարները ու դրա պատճառով հովաշները սկսեցին օգտագործվել հակառակ գույնի, այսինքն մուգ գույնի։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Եվա, նախկինում հովիվների հիմնական խնդիրը դուք դրա մասին պատմեցիք, հենց առաջինը ասեցիք։ Գայլերն էին։ Եվ կարևոր էր շանը տարբերել գայլերից, որպեսզի հովիվը հանկարծ չկրակի շան վրա։ Երբ գայլերի թիվը կտրուկ պակասեց, հիմնական խնդիրը դարձավ ոչխարների հոտի կառավարումը։ Կարևոր դարձավ տարբերել արդեն շներին ոչխարներից։ 5-4 հոգուտ։ Հերուստադիտողների Ասիա Աղեկյանը բերում է 5-րդ միավորի իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվա վճար։ Unibank-ից ինչ որտեղ երբ կաննան եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Ռոսգոստրախ Արմենիա ընկերություն Հերուստադիտողների եւ գիտակների գերարակ կապն ապահովում է Team Telecom Armenia ընկերությունը Խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը Մեր լուսավոր եւ ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը Գովաստ Armenia TV-ի եթերում Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին հերրավար ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կորպորատիվ կապերի դեպարտամենտի ղեկավար Նատալիա Սարգսյանը։ Բարի երեկո, Տիկին Սարգսյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Սարգսյան, որքան գիտեմ, ավարտել եք սմարթ հաշվիչների տեղադրումը Երևանում։ Շատերի մոտ հարցեր են առաջանում, թե համապատասխան հավելվածից օգտվելու եւ թե հենց հաշվիչների ցուցատախտակի վրայի տեղեկատվության վերաբերյալ։ Ինչպես կարող են համակարգից օգտվելու մանրամասներին ծանոթանալ։ Երևան քաղաքում իսկապես ավարտվել է սմարթ հաշվիչների տեղադրումը, իսկ համակարգին արդեն իսկ միացած է մոտ 500,000 բաժանորդ։ Դա նշանակում է, որ այսօր Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության 500,000 բաժանորդ կարող է արդեն օգտվել համակարգի բոլոր հնարավորություններից։ Ամբողջ տեղեկատվությունը հասանելի է 3w.ena.am մեր պաշտոնական գայք էջում։ Ավելացնեմ նաև, որ հասկանալու համար միացած եք արդյոք համակարգին, թե չէ, բոլոր մեր բաժանորդները
ճանաչողները կարող են ուղարկելով նամակ astue@ena.am էլեկտրոնային հասցեին։ Շնորհակալություն, իսկ ես հիշեցնեմ, որ մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը կնվիրի հնգորյա ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շարունակում ենք խաղը, 10-րդ խաղափուլ։ Եվա, ընտանի կենդանիներ ունեք։ Այո։ Շուն։ Մենք ունենք 3 շուն, 3-ն էլ դրսից վերցված շներ են։ Ես ուղղակի համարում եմ, որ մարդիկ, որոնք պատրաստ են ու սիրում են շներին, պետք չի բազմացած, այսինքն պարոդիստը ոնց է հայերեն, ցեղական շներ չպիտի վերցնեն, այլ պիտի օգնեն դրսում եղած կենդանիներին։ Այնուամենայնիվ, վերադառնալով հարցին, Եվա, դուք տվեցիք եւ տարբերակը գայլերի, եւ ոչխարների տարբերակը տվեցիք, պարզապես չմիացրեցիք իրար երկու ձեր վարկածները։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Մարմարե արծվի կրկնակի մրցանակակիր Միսակ Մարկոսյանը, ոստիկանության փոխգնդապետ Երևանից։ 1920-ականներից մինչև 1950-ական թվականները Անդրեյ Ավետիկյանը ծառայել է Երևանի միլիցիայում։ Ասում են, նա հումորի մեծ զգացում է ունեցել և ժողովրդի շրջանում հայտնի էր Միլիցա Անդրե անունով։ Պատմում են, որ մի անգամ հայտնի գումի շուկայի մոտակայքում բեռնատար մեքենայի տակ է ընկնում մի ավանակ։ Հավաքվում է հետաքրքրասերների հսկայական բազմություն։ Կանգ է առնում տրանսպորտը։ Չնայած միլիցիայի աշխատակիցների բազմաթիվ պահանջներին, ամբոխը չի ծրվում։ Լուրը հասնում է Անդրեին։ Նա գալիս է դեպքի վայր, բարձրանում մեքենաներից մեկի թափքին և դիմում հավաքվածներին։ Ուշադրություն, հարցը. Ինչ է ասում հավաքվածներին հայտնի ոստիկանը, որից հետո ամբողջն անմիջապես ծրվում է։ Ինչ որտեղ ուրիշ է շանկել։ Տիպը մի ավանակը թող մնան։ Բարեկամները թող մնան։ Բարեկամները թող մնան։ Բարեկամները թող մնան։ Ուժացի միայն բարեկամները։ Ուժացի միայն բարեկամները։ Միայն բարեկամները մնան։ Կարող ասելա գումի շուկայում Էժան կապամիդոր է ստացել։ Զան գնացել։ Ուրիշտեղ ուրիշ է շանկել։ Ամենայն գրումա մի ավանակ։ Շուկայի մոտ է էլի։ Շուկայի մոտ։ Արտաշատ։ Գումի մոտ է։ Ասելա որ տանում է։ Պատերազմն է պրծեց ու 40։ Էս այդ օրը որոշել էր Էշը։ Բրնա ամենա միտքը։ Ես ուչ էին գնաց կտոն էին էս ինտեղ։ Ուղիշ տարբերակ։ Կոմշիկը վերսնենք, վեց խեք միսին մնաց։ Լավ գոմշիկ կա երկ առակ ապնանատես։ Մրջը բան են ստացեն։ Կամ միսը ես այս Էշի միսը ծախելու են շուկայում։ Լավ։ Վտանգավոր հիվանդություն է Էշը տարածում։ Հումորով չի բանը։ Ժամանակ, Աննա։ Պարոն հաղորդավար, ամեն դեպքում ապահովությունից ելնելով խնդրում ենք մեզ տալ դահլիճի օգնության հնարավորություն։ Իհարկե, դուք ունեք դահլիճի օգնության հնարավորություն։ Ես ընթերցեմ հարցը, որից հետո տամ 20 վայրկյան դահլիճի օգնության հնարավորություն։ 1920-ականներից 50-ական թվականներին Անդրեյ Ավետիկյանը ծառայել է Երևանի միլիցիայում։ Նա հումորի մեծ զգացում ուներ և ժողովրդի շրջանում հայտնի էր Միլիցա Անդրե անունով։ Պատմում են, որ մի անգամ հայտնի գումի շուկայի մոտակայքում բեռնատար մեքենայի տակ ընկնում է մի ավանակ։ Հավաքվում է հետաքրքրասերների հսկայական բազմություն։ Կանգ է առնում տրանսպորտը։ Չնայած միլիցիայի աշխատակիցների բազմաթիվ պահանջներին, ամբոխը չի ծրվում։ Լուրը հասնում է Անդրեին։ Նա գալիս է դեպքի վայր, բարձրանում մեքենաներից մեկի թափքին և դիմում հավաքվածներին։ Ինչ է ասում հավաքվածներին հայտնի ոստիկանը, որից հետո ամբողջն անմիջապես ծրվում է 20 վայրկյան դահլիճի օգնության համար։ Դա մենակ ուրիշ տարբերություն չէ։ Ինչ որ ասել են։
Ես բարեկամների պահն եմ, չէ՞։ Բարեկամների պահ։ Պատասխանեմ։ Չէ, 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 ես միշտ ցալ եմ պատասխանում։ Ես դա, ես մեկը որ ճիշտ է, դու պատասխանի, որ ամեսա։ Այո։ Ժամանակ, ով է պատասխանում։ Պատասխանում է մեր թիմի հումորի աստվածը, Հովանես։ Լսում ենք ձեզ, պարոն Հովանեսյան։ Այ, կարծում եմ Անդրեն խնդրել է, որ մնան միայն ավանակի բարեկամները դեպքի վայրում։ Ну, մնացածը թողել գնացել են փաստը։ Ինչ որոշել մնացել չէ։ Մասսաղ են։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Անդրեն գալիս է դեպքի վայր, բարձրանում մեքենաներից մեկի թափքին եւ դիմում հավաքվածներին։ Հարգելի քաղաքացիներ, ավանակի հարազատները կարող են մնալ, իսկ մյուսները ծրվեն։ 5-5։ Հաշիվը հավասարվում է, բայց քանի որ թիմը հարցին պատասխանել է Դալիճի օգնությամբ, թեև իրենք ունեին այդ տարբերակը, Միսակ Մարկոսյանը ստանում է 50,000 դրամ պարգևավճար Յունի բանկից որպես փող հատուցում։ 5-5 և մենք սկսում ենք 11-րդ վճռորոշ խաղափուլը։ Մի հատի տարբերակ։ Ամեն դեպքում, ամեն դեպքում։ Ինչ է։ Քիա 3 հատ։ Քրիստոնյա էս։ Ու միշտ 13 հարց։ Կարող եմ մեկը արանքում տանեմ։ Իսկ ինչ հարցեր են մնացել սեղանին, կարելի է տեսնենք։ Հրաշալի հարցեր։ Ուսանք թեթև։ Դավիթ Մանոյան, Նունե Գալստյան եւ Տատյանա Զդոբնովա։ Հետաքրքիր է, ինչ կընտրի Հոլնուսը լակը։ Ընդունվում են խաղադրույքներ։ Տատյանա Զդոբնովա, լրագրող, քաղաք Տոլյատի, Ռուսաստան։ Ուշադրություն էկրանին։ Ձեր առջև հայտնի ծաղրանկարիչ փիլիսոփա Յուվալ Ռոբիչեկի աշխատանքն է, որը կոչվում է Ապագա։ Ուշադրություն հարցը. Ինչ ենք մենք թաքցրել ձեզանից այս նկարում։ Ժամանակ։ Հետքերը չկա, ժող հետքերը չկա, բայց չի չկա։ Այսինքն կարող է հետքերը տեղ ուրիշ բան։ Ահա կա ինչ որ։ Ապագա։ Մայրը չկա, ժողովուրդ մի հոգի էլ պետք է լինի։ Կարող ասֆալտ է։ Ինչ որ օդում բռնած տանում է, տիպը փափուկ ամպեր, փա բամբակի մեջ, բամբակացի։ Բամբակի մեջ է մեծը։ Հա, դրա համար հետքերը երեխու չկան։ Ապագա է, հետքերը։ Ապագա է, ապագա։ Ապագա։ Երեխաները ապագա ծաղիկներ։ Ապագայում սա։ Երեխան։ Կարող նույն մարդը ձեռը ներքև նա։ Կարող է ստեղնել ամի հատ։ Ստեղնել ամի հատ։ Ապագան է քեզ տանում առաջ, այս ապագանը էս դու։ Դու մեք ստեղել հետքերի տիպի բաներ կա այս աչ կողմից։ Երեխան հետքեր չի թողնում։ Քիչի թողում երեխան։ Իսկ կարող է բամբասս հետքերը։ Ինչ տարբերակ ունենք։ Իսկ կարող է հենց ապագայի մարտն է բաց թողած, այս անցյալն ու ներկան են հենց ապագայի մարտն է բաց թողած։ Աչքը բաց թողած։ Հենց մարդ աչքը ապագայի ինքը ցիպա, կարող է ինքը ծեր ավելի։ Ինքը փայտով ավելի ծեր ինչ որ դա։ Փայտով 3 հատ հերքա թողնում, հա սվինքսի հետ զագատկեն, հա։ Ստեղելի պետք է հետք թողեր էլ այդ մեկը։ Հա մեկը չի բացատրում քե երեխան հետքի թողում, բայց ապագա։ Ժամանակ։ Ինքը թեթևը որ դա չի թողնում։ Աննա ով է պատասխանում։ Ինքիչ բարդ է ասելը։ Պատասխանի Ուղնեցյան Տիգրանը։ Խնդրեմ հարցը կրկնել, պարոն։ Իհարկե։ Ձեր արչեվ հայտնի ծաղրանկարիչ փիլիսոփա Յուվալ Ռոբիչեկի աշխատանքն է, որը կոչվում է Ապագա։ Ինչ ենք մենք թաքցրել ձեզանից այս նկարում։ Պարոն Մուղնեցյան։ Ենթադրենք ամպի կտոր երեխայի ոտքերի տակ։ Ամպի կտոր երեխայի ոտքերի տակ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Յուվալ Ռոբիչեկի աշխատանքը կոչվում է Ապագա։ Դուք ուղիղ 1 րոպե քննարկում էիք, որ երեխան չունի հետքեր։ Այս նկարում ուշադրություն էկրանին։ Մենք թաքցրել էինք երեխայի հետքերը, որոնք տանում են դեպի Ապագա։ Քայլելով ձեռքի հայրը հետքերը թողնում իր ետևում, իսկ որդին իրենից առաջ։
Տատյանա Ստովնովան բերում է 6-րդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Ես արձանագրում եմ հեռուստադիտողների հաղթանակը և նշում հաղթողների անունները։ Սամվել Հովակիմյան, Արմեն Գրիգորյան, Անահիտ Ղազարյան, Վահե Հարությունյան, Ասիա Աղեկյան և Տատյանա Զդոբնովա։ Տիկին Էմմա Մաժարովա։ Այո, պարոն հաղորդավար։ Կուզենայի լսել ձեզանից, թե ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Կարծում եմ բավականին լավ խաղաց թիմը, թեև վերջի հարցը պետք է, որ վերցնեին։ Այդքան խոսեցին հետքերից, պարզ էր, որ հետքերը չկա, հասկանալի էր, ինչ-որ մի տեղ պետք է լինի, ապագա։ Միշտ կողքից ավելի հեշտ է կանել և դատել, քան… Ես ինքս եմ բոլորին ասում, որ մի դատեք հեռուստացույցի այն կողմը նստած։ Այո, իսկ լավագույն խաղացողը իմ կարծիքով Եվան էր։ Եվա Մախմուրյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն գիտակ, ստանում է Դավիթ Գասպարյանի ոսկե շղթա հայ քնարերգության ընտրանի աշխատությունը Արմեն Չարչյանի մակագրությամբ, ինչպես նաև Կոսմո 4 Փաթեթի 4 ամսյա բաժանորդագրություն Թիմ Տելեկոմ Արմենիա ընկերության կողմից։ Թիմի բոլոր անդամներին Հայաստանի Սիմֆոնիկ նվագախումբը առաջիկա համերգի համար նվիրում է հրավիրատոմս 2 անձի համար։ Հրավիրատոմսեր կստանան նաև այն հեռուստադիտողները, որոնց հարցերը խաղի ընթացքում չհնչեցին։ Նրանք են Դավիթ Մանոյանը և Նունե Գալստյանը։ Մարմարե արձվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը կնվիրի 17-րդ համերգաշրջանի աբոնեմենտային կարդ։ Պարոն Ղուկասյան, այո, եկավ ժամանակը ընտրելու լավագույն հեռուստադիտողին։ Հիշեցնեմ հարցերը. Սամվել Հովակիմյան տպագրության, Անգլիայում տպագրության մասին հարցով, Արմեն Գրիգորյան սիգարների մասին հարցը, Անահիտ Ղազարյան մածունի մասին, Վահե Հարությունյան պլատինի մասին, Ասիա Աղեկյան հովվաշների և Տատյանա Զդոբնովա ապագայի մասին հարցերը։ Բոլորն էլ լավն էին, բայց կարծես իմ կարծիքով լավագույնը վերջինն էր։ Ապագային մասին հարցով Տատյանա Զդոբնովան ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտող և ստանում լրացուցիչ 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։